Garegin երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ հոկտեմբերի 1-ը հրճակված էր որպես Արցախի համար համազգային աղոթքի օր։ Օրվա արթիվ դուրս էր բերվել մեր եկեղեցու բացառիկ սրբություններից մեկը՝ Աստվածամուխ Սուրբ Գեղարդը։ Հայրապետական տնօրինությամբ Մայրաթորի Գանձատնից տարբեր եկեղեցիներ էին տարվել սրբազան մասունքներ, դրանցով ժողովրդին օրհնություն և զորություն բաշխելու համար։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ամենայն հայոց հայրապետի հանդիսապետությամբ պատարակ մատուցվեց Սուրբ Տրդատ բաց խորանում։ Պատարակիչներ՝ կենտրոնական Եվրոպայի և Շվեդիայի հայրապետական պատվիրակ Տիրան եպիսկոպոս Պետրոսյանը։ Խաղաղություն ամենեցու Արարողությանը ներկա էին նաև Սփյուռքի տարբեր թեմերի ժամանած թեմակալ առաջնորդներ։ Պատարակի ավարտին կատարվեց աղոթքի հատուկ կարգ՝ ի զորակցություն Արցախի և Արցախահայության։ Եվ հավիտյանս հավիտենից ամեն։ Աղոթք ենք բարձրացնում ի զորություն Արցախի մեր քույրերի ու եղբայրների, ովքեր ենթարկվելով սոսկալի տառապանքների ու անմարդկային զրկանքների բռնել են գաղթի ճանապարհը։ Հայաթափվում է Արցախ աշխարը, վերստին որբանում սրբազան հողը հայոց, ասաց հայոց հայրապետը համայն հայությանն ուղված իր ուղերձում։ Սիրելի ժողովուրդ, գոյաբանական սպառնալիքների առջև հրամայականը մեր համազգային միաբանությունն ու համախմբվածությունը, քանզի միասնականության մեջ է մեր զորությունը։ Միասնականության մեջ է գալիք աղետը կանխելու ուղին։ Արդ ապրենք ու գործենք սիրով։ Մեր կորուստների ցավը ձերբերումներ դարձնելու բարձր պատասխանատվությամբ ու գիտակցությամբ։ Մեր կամքն ու ոգին վերածենք ազգային կյանքի իրական արդյունքին և հայրենիքի ու ժողովրդի իրավունքների պաշտպանության միաբան ուժի։ Մեր կյանքով վկայենք ճշմարիտ նվիրումը հայրենիքին, ազգին և դարերով փայփայված մեր անկախ պետականությանը։ Մեր հավատը, հույսը, հայրենասիրությունն ու ազգանվիրումը երբեք հնարավոր չէ սպանել, իր ուղերձում ասաց նորին սրբությունը։ Այդ իսկ պատճառով հանուն Արցախի համազգային աղոթքը մեզ համար անհուսության աղոթք չէ, վշտի աղոթք չէ, տրտմության աղոթք չէ, այլ հույսի ու մխիթարության, վերհառնումի ու հարության աղոթք է։ Համազգային այս աղոթքը թող գոտեպնդի մեզ, համախմբի մեզ որպես Աստծո սեփական ժողովուրդ, ազգի ու հայրենյաց զորացման մեկ և նույն տեսիլքով, ասաց Վեհապար հայրապետը։ Հայոց հայրապետը աստվածամուխ Գեղարդով օրհնեց Հայաստանն ու Արցախը։ Երթայիկի խաղաղություն և Տեր Իսուս Եղիցին ձեզ ընդամենեսյան, ամեն։ Մինչև երեկո հավատացյալները հնարավորություն ունեցան մոտենալ և հաղորդակցվել սրբությունից բխող զորությանը։Հոկտեմբերի 1-ին Արցախի համար համազգային աղոթքի օրը Երևանի Սուրբ Սարգիս առաջնորդանիս եկեղեցի էր բերվել Սուրբ Սարգի զորավարի մասունքակիր աճը, Կոնդի Սուրբ Հովանես եկեղեցի Հովանես Մկրտչի մասունքը և Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցի էր բերվել Գրիգոր Լուսավորիչ հայրապետի մասունքը։ Ամեն ինչ կարող է պատահել և անհատի և ազգի հետ։ Եվ այսօր այս մասունքների տարածումը դեպի եկեղեցիներ պետք է, որ այդ ազդակը լինի, որ ժողովուրդը վերադառնա է իր Աստծուն։ Եվ Տերը, ինչ որ կորուսել ենք, առատապես կբաշխի մեզ հետ և դեր ավելին։ Քարոզիչները միասնականության հավատքով ամուր մնալու կոչ արեցին, հորդորեցին հանդուրժող լինել նյութական աջակցությանը զուգահեռ հոգեբանորեն գոտեպնդել բռնի տեղահանված հայրենակիցներին։ Վեհապար հայրապետի տնօրինությամբ բոլոր եկեղեցիները լցված են համակարգված կերպով, որպեսզի օգնենք մեր արցախահայ եղբայրներին, ովքեր որ բռնել են Արցախից գաղթի ճանապարհ դեպի Հայաստան, և տեսնում ենք, հարցնում ենք, ինչ կարիքներ ունենք, և մեր հնարավորությունների սահմաններում փորձում ենք իրենց հասնել, օգտակար լինել։
Maratonul Սուրբ Էջմիածնում եւ Հայաստանի ու Սփյուռքի բոլոր եկեղեցիներում Սուրբ Պատարագի ավարտին կատարվեց աղոթքի հատուկ կարգ։ Հնչեցին շարականներ, ընթերցվեցին ավետարանական հատվածներ։ Առաստված առաքվող աղոթքը Հայաստան աշխարհի աներերության եւ Արցախի հայերի համար էր։ Ավետարանում շատ լավ հատված հնչեց, քիչ առաջ որ կարդացինք այդ կարգի մեջ։ Ասում էր Հիսուս ասեց խաղաղություն թող լինի ձեր հոգիներում, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Այո, այս հավատքով մենք կարողանանք հաղթարել բոլոր փորձությունները եւ հաղթանակած դուրս գալ, բայց մեր ժողովուրդը պետք է իրապես կարճաս լինի Քրիստոսի բերած սիրուն եւ հավատքին։ Կարգի ավարտին սրբությունները ետարվեցին Մայրաթոր Սուրբ Էջմիածին, եկեղեցիներում շարունակաբար կկատարվի մասնավոր աղոթք Արցախահայության համար։ Սարա Կարենի, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։ Արցախի համար համազգային աղոթքի օրը գուգարած թեմի բոլոր գործող եկեղեցիներում Սուրբ Պատարագից հետո կատարվեց աղոթքի հատուկ կարգ։ Այդ օրը Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ մայր եկեղեցի էր բերվել Սուրբ Թովմաս Առաքյալի մասունքը, իսկ Սուրբ Աստվածածին եկեղեցի Վարվարա Կույսի մասունքը։ Մայր եկեղեցում պատարագը հանդիսապետում էր թեմակալ առաջնորդը։ Սիրո թանձրացյալ արտահայտություն է Հայաստան աշխարհը, որ Աստված իբրև պարգև տվեց մեզ, եւ իբրև մխիթարություն մեզ տվեց սրբերի մասունքները, որպեսզի կյանքի դժվարին պահերին միջնորդ ունենանք առ բարին Աստված, հավատացյալներին ուղված իր խոսքն այսպես սկսեց Հովնան եպիսկոպոս Հակոբյանը։ Նա բոլորին հորդորեց ձեռքերը երկինք պարզելիս եւ աղոթելիս ամեն անգամ հիշել Հայաստանի այս ծանր օրերը, խնդրել, որ Տերն իր սուրբ աչով սրբազան մասունքների միջոցով իր լույսի եւ օրհնության ներքո պահի մեր հայրենիքը։ Տիրոջից խնդրում եմ, որ ժողովրդից իմաստություն տա, որն ամենակարևորն է, իմաստություն տա, որ հասկանա ինչ անում եւ ինչի համար։ Ամառասում ես եղել եմ Ծունկեի միջել, ես Գրիգորի աճունի առաջ, մեր հոգեվոր առաջնորդից մեկի, որը Գրիգոր լուսավորչի թորն էր, այդտեղի վերջո Մեսրոպ Մաշտոցը բացել առաջին դպրոցը, այդտեղ սուրբ մաշունքներ կան, հիմա որ սկսվեց աղոթքը, ես ասեցի արդեն արցունքները խեղտում էր ինձ այն բանի համար, որ դա դադարել են պաստորեն եւ Գանձասարի եւ Ամարասի եւ Դադիվանքի հայկական աղոթքները։ Այս արթնությունը հարկավոր է ամբողջ ազգի համար։ Եկեղեցի չպետք է կան միայն հատուկ մարդիկ, կարծում եմ, որ առաջի շարքերում պետք է կանգնած լինի մտավորականությունը։ Այսօր այս ծանր օրերին առավել ևս, քան երբևէ, կարևոր է, որ յուրաքանչյուր հայ մարդու սրտից, խորոտ սրտի բխի աղոթք մեր ազգի համար, Արցախ աշխարհի համար։ Հաղորդակցվելով սրբերի կենարար մասունքների զորությանը, ներկաները միասնաբար աղոթեցին եւ սրբերի զորակցությունը խնդրեցին Արցախահայության եւ հայոց աշխարհի պահպանության համար։ Լիաննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, եկեղեցական կյանք։ Հոկտեմբերի 1-ին Արցախի համար համազգային աղոթքի օրը Հայաստանում եւ Սփյուռքի բոլոր եկեղեցիներում հատուկ արարողություն եւ աղոթք հնչեց։ Մայրաթորի սրբազան պահոցներից դուրս բերվեցին տարբեր սրբություններ, որոնք մարդկանց օժնություն, ուժ եւ զորություն փոխանցելու համար թեմերի հոգեվորականները, առաջնորդանիստ եկեղեցիներ եւ խոշոր համայնքներ ունեցող եկեղեցիներ տարան։ Վաղ առավոտից մարզերում եւ գյուղական համայնքներում մարդիկ սպասում էին իրենց եկեղեցի բերվող սրբությանը։ Գորիսում, որտեղ այս պահին Արցախահայության առաջին կանգառն է, մարդիկ առավել քան երբևէ մխիթարության եւ սփոփանքի կարիք ունեն։ Այստեղ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ առաջնորդանիստ եկեղեցի էր տարվել Սուրբ Թադեոս Առաքյալի մասունքը, այն Առաքյալի, որը Սուրբ Գեղարդը բերեց հայոց աշխարհ եւ բժշկեց ու դարձի բերեց շատերին։ Սիսիանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի էլ Սուրբ Ստեփանոս Նախավկայի մասունքն էր տարվել։ Դավիթ Քահանագիշյանը պատարագի ընթացքում ներկաններին օրհնեց սրբազան մասունքով եւ հորդորեց այս ծանր օրերին, երբ ոտնցուկություն է կատարվում մեր սրբությունների եւ մեր ինքնությունը խորհրդանշող արժեքների նկատմամբ, առավել ամուր եւ համախմբված լինել։ Իսկ այդ
Քրիստոսի գալուստ ավետող մեր ամենասիրելի սրբերից մեկի Սուրբ Հովհաննես Մկրտչի մասունքն էլ Օհանավանի Սուրբ Հովհաննես եկեղեցի էր տարվել։ Նրան հայ մատենագրության մեջ հանդիպում ենք նաև ճանապարհ պատրաստող Կարապետ Մարգարեններից ամենամեծ անուններով։ Արագածոտնի թեմի Սուրբ Հովհաննես եկեղեցում Արցախի ու Արցախահայության համար աղոթք հնչեց, ապա սրբի մասունքով Արամ Քահանա Ասատրյանը օրհնություն բաշխեց հավատացյալներին։ 2003 թվականից սեպտեմբերի վերջին Կիրակի օրը Վարագա Սուրբ Խաչի տոնին Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի տնորինությամբ Մայրաթոռի սրբազան պահոցից դուրս է բերվում Վարագավանք բերվում Սուրբ Խաչապայտի մասունքը։ 4-րդ դարից սկսած Տիրոջ Խաչապայտի մասունքին հաղորդակցվելու հնարավորություն ենք ունեցել նաև մենք հայերս։ Պատմական Հայաստանի Վարագավանքից տեղափոխվելով մասունքը շուրջ 400 տարի հանգրվանել է նոր Վարագավանքում։ 2020 թվականից հետո Վարագավանքի տոնը այլ խորուրդ ու բովանդակություն է ստացել։ Դիմելով սահմանամերձ գյուղում հավաքվածներին, ասաց Տեր Արամ Քահանա Միրզոյանը, քանի որ պատերազմն ու դրանից բխած արհավիրքները փոխել են մեզ։ Պատարագիչ Քահանան հավաքված տավուշեցիների և զինվորների հետ աղոթեց մեր երկրի անսասանության ու հզորության համար։ Խաչապայտի մյուս մասունքարանն էլ Մայրաթորից Շիրակի թեմ էր տարվել։ Սուրբ Նշան եկեղեցում Տեր Նշան Քահանա Պանֆյորովը օրհնելով հավաքվածներին մեկ անգամ ևս պատգամեց չհուսահատվել և չընկճվել ներկա մարտահրավերների առջև։ Արմավիրի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում Սուրբ Գայանեի մասունքարանով օրհնելով ներկաններին թեմի առաջնորդ Սիոն արքեպիսկոպոս Ադամյանը հորդորեց նախնիների նմանողությամբ հավատարիմ մնալ մեր սրբություններին ու հավատին, զորավիգ լինել կարիքի ու նեղության մեջ հայտնված Արցախահայությանը։ Կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոց և Քաջարանի Վերին Հանդի Սուրբ Աստվածածին եկեղեցիներ բերված Սուրբ Մաթեոս Ավետարանչի և Սուրբ Անդրեաս Առաքյալի մասունքներին հաղորդակից դարձած մարդիկ ևս իրենց աղոթքը բարձրացրեցին Արցախաշխարի և Արցախահայության համար։ Հոկտեմբերի 1-ին Արցախի համար համազգային աղոթքին Թբիլիսահայերը աղոթք բարձրացրեցին Սուրբ Գևորգ Առաջնորդանիստ եկեղեցում, Հավլաբարի Սուրբ Էջմիածին և թեմի մյուս գործող եկեղեցիներում։ Կիրակնորյա պատարագի ավարտին Վիրահայոց թեմի առաջնորդ Կիրակոս Վարդապետ Դավթյանը դիմելով ներկաններին անդրադարձավ վերջին օրերին Արցախում և Հայաստանում տիրող իրավիճակին, մեր կորուստներին, տեղահանված 100,000-ից ավելի արցախցիների անորոշ ճակատագրին և Թբիլիսահայությանը միասնության և հայրենակիցներին օգնելու կոչ արեց։ Միանալով Արցախի համար համազգային աղոթքին, թեմի հոգևոր դասը և հավատացյալները ծնկաչոք աղոթեցին Արցախի և նրա տեղահանված բնակչության համար։ Պրահայ Սուրբ Հոգի եկեղեցում Արցախի համար համազգային աղոթքից հետո Չեխիայի հոգևոր հովիվ հայր Բարսեղ Փիլավչյանի առաջնորդությամբ հարյուրավոր հայեր Արցախի ու Հայաստանի դրոշներով Ադրբեջանի ագրեսիան դատապարտող լոզունգներով շարժվել են դեպի քաղաքի կենտրոն Ստարոմեսցկա հրապարակ։ Բողոքի ակցիայի մասնակիցները դատապարտել են Արցախի դեմ սանձազերծված ադրբեջանական ագրեսիան և եվրոպական երկրներից պահանջել են պատժամիջոցներ սահմանել դիկտատոր Ալիևի ռեժիմի դեմ, քանի որ Արցախին պատուհասած աղետը կատարվել է ոչ միայն ռուս խաղաղապահների թույլտվությամբ, այլև եվրոպական միության լռության պայմաններում։ Ադրբեջանի գազն ու նավթը չպետք է հակակշիռ դառնան մարդու իրավունքներին ու կյանքին, հնչել է ցուցարարների կոչերում։ Երթի մասնակիցները պահանջել են Հայաստան ուղարկել մարդասիրական օգնություն, ինչպես նաև միջազգային խաղաղապահ ուժեր։ Հոկտեմբերի 1-ին Արցախի աջակցության համաեվրոպական հանրահավաքներ են տեղի ունեցել նաև եվրոպական այլ քաղաքներում՝ Բրյուսելում, Լոնդոնում, Վիենայում, Աթենքում, Կոպենհագենում, Ստոկհոլմում, Լիսաբոնում, Փարիզում, Սոֆիայում, Մարսելում, Վարշավայում եւ այլուր։ Մարդիկ խաղաղ երթով հանդես են եկել ընդդեմ Ադրբեջանի զինված ագրեսիայի եւ Արցախահայության էթնիկ զտումների։ Քվեպեքի հայ համայնքի ջանքերով Մոնրեալում նույնպես տեղի ունեցել Տեր կանգնենք Արցախին կարգախոսով զորակցական հավաք։ L'Azerbaïdjan est coupable de génocide.
Իրավիճակին անդրադարձել է նաև Հռոմի Ֆրանցիսկոս քահանայապետը։ Սուրբ Պետրոսի հրապարակում կատարվել է միասին խորագրով միջեկեղեցական աղոթք գլխավորությամբ Ֆրանցիսկոս Պապի, որին ներկա էին Կոստանդնուպոլսի տիեզերական պատրիարք Բարդուղմիոս առաջինը և Քենթերբերի արքեպիսկոպոս Ուելբին և եկեղեցական այլ առաջնորդներ։ Հույր եկեղեցիների ներկայացուցիչների շարքում Մայրաթոր Սուրբ Էջմիածնից մասնակցել են Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանը և Դանիել եպիսկոպոս Ֆնդիկյանը։ Աղոթքը նախորդում էր Վատիկանում հոկտեմբերի 4-ին սկիզբ առնող եպիսկոպոսների սինոդի ընդհանուր 16-րդ հավաքի վեհաժողովին, որի աշխատանքներին կմասնակցի նաև Խաժակ Սրբազանը։ Արարողության ավարտին Սրբազան հայրը առիթ է ունեցել ողջունելու Ֆրանցիսկոս Պապին և նրան հայցել աղոթելու Արցախի ժողովրդի համար։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։ Արցախից բռնի տեղահանվածներին կեցավայրով ապահովելու խնդիրը շարունակում է մնալ Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետի հատուկ ուշադրության կենտրոնում։ Ինչպես Մայրաթորում, այնպես էլ տարբեր թեմերում շարունակվում են տեղահանվածներին կացարաններով ապահովելու աշխատանքները։ Մայրաթորի Հովանու ներքո գտնվող այս կեցավայրում ապաստանել է 60 արցախահայ։ Հոկտեմբերի 2-ի առավոտյան նրանց էին այցելել Ռումինիայի և Բուլղարիայի հայոց թեմերի առաջնորդ Տաթև եպիսկոպոս Հակոբյանն ու Մայրաթորի միաբան Ռուբեն Վարդապետ Զարգարյանը։ Հոգևորականները ծանոթացան, զրուցեցին մարդկանց հետ, լսեցին նրանց պատմությունները։ Տիկին Լյուդան իրեն երջանիկ կին է համարում միայն նրա համար, որ գոնե ընտանիքն է ամբողջական, բոլոր անդամներով։ Մերը ծայրամ ասում, մենք չկարողացանք մեր տոնը մնալ, որովհետև թուրքեր արդեն մեր տան մի 200 մետրի պատմություն չկար սկերևի գլխավեր, մենք էլ սենց սարեր, մենք էլ սենց փոսի մեջ, իրանք սաղ շրջապատված էին սենց սարերում, տենց սկսվեց արդեն նկուղներում, ստեղ, ընդեղ, ավտոյի մեջ, միջև վերջ օրը, հետ ճանապարի օրը, ասին դուրս եկեք, հավաքվեցինք, երկու ձեռք շորք վերցրինք, երեխեքին լծինք ավտոն, ճանապարվեցինք, ավտոների մեջին դաժե բենզին էլ չկար, 20 լիտրով մեր ավտոներով աստված կանչելով հասել ենք մինչև ասիգոնը հասնենք Հայաստանի հողը, դեղ մի բան կլնելի չմնակ մինչև Հակարի կամուրջը, դե փառք Աստծո եկանք անցակ։ Շատ կարոտեմ իմ հայրենի տոնը, դպրոցս, ընկերներիս, ուսուցիչներիս, բայց այստեղ կգնամ դպրոց, կյանք շարունակում է, ընկերներ ձեր կբերեմ նոր։ Տիկին Անահիտի համար այս կեցավայրը հարազատ տան նման է, հիշում է 44-որյա պատերազմի ժամանակ կրկին այստեղ էր ապրում ու նաև աշխատում, մի խումբ կանանց հետ շինգյալով հաց էր պատրաստում, այդպիսով իր օգտակարությունը բերում զինվորներին Արցախին։ Երբ պատերազմը դադարեց, առաջիններից մեկն էր, որ վերադարձավ Ստեփանակերտ։ Հայաստանում ազգականներ չունի, այստեղ է հասել ամուսնու և 16-ամյա տղայի հետ։ Շատ դժվարություններով ճիշտ ասած եկանք, 3-4 ժամին եք մնացել, գիշերները սոված, ծարավ, չգիտեմ, էլ չենք պատկերացում հետ կանուշացում ու կլներ, դե մեջնակ տղաս թողինք, ինք ասած դու գնացեք, մենք մի երկու ժամից հետևներից հետ կգանք էլ ընկերներով, առավոտ ու եկանք տենց զարթնինք, ասին որ պայթուն ա եղել, բացելի չէի պատկերացնում տենց, արդեն մի քիչ ու շուտ ընկերները զանգեցին, որ Արմենն էլ իմ միջնակ տղաս եղել հետ վայրում, դե ինչքան զանգինք, չգիտեմ, էլ ինչքան հետաքրքրվում ենք, ինչ ենք անում, ոչ մի տեղ չեն գտնում մեր երեխուն, թե կուզ կոմի մեջ, թե կուզ չեմ էլ ուզում ասած մահացած վիճակով։ Ես ցեղասպանության զավակ եմ։ Սրբազան հայրն ամենքին ուշ, համբերություն և ամենակարևորը հույս ու լավատեսություն մաղթեց, խնդրեց, որ հավատով ու հույսով կառուցեն իրենց նոր կյանքն այստեղ Հայաստանում։ Ռումինիա վերադառնալուն պես թեմակալ առաջնորդը արցախահայությանն օգնելու համար դրամը հավաք է սկսելու։ Ասպիրկը պետք է մեծ աջակցություն ցուցաբերի, ինչպես միջև միշտ աջակցություն ցուցաբերած է, այսօր էլ պետք է շարունակի այդ աջակցությունը, եւ ես գավադամ, որ մենք այս նպատակով ենք, որ այստեղ ենք, եւ պետք է այդ գործընթացը սկսենք Ասպիրկի մեջ, որովհետեւ եթե արցախայությունը չաբրի Հայաստանի մեջ եւ արդակախտի, դա մեզ համար մեծ ցավ է։ Մենք ուզենք արցախայությունը մնա այստեղ, որովհետև ինքը ժամանակավոր է մեզ բիդաբրի Հայաստանի մեջ։ Ես այս հավատք ունիմ, որ մի օր բիդի փոխադրվի նորեն իր հայրենիքը, Արցախը, և բիդի անդեղ գայք հաստատի։
Բռնի տեղահանված Արցախահայերին օգնելու Մայրաթորի սոցիալական ծառայության գրասենյակի աշխատանքները շարունակվում են։ Մերի Հովսեփյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Մայրաթոր Սուրբեջ միացնում Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Ամերիկայի Միացյալ Նահանգների արևելյան և արևմտյան թեմերի ուխտավորներին, արևելյան թեմի առաջնորդական տեղապահ Մեսրոպ Վարդապետ Պարսամյանի գլխավորությամբ։ Մի քանի տասնյակ ուխտավորներ ամերիկյան տարբեր քաղաքներից թեմի հոգևորականների հետ մի քանի օր անցկացնելու են Հայաստանում, իրենց ուխտը կատարելու, ինչպես նաև մասնակցելու Մայրաթորում կայանալիք եպիսկոպոսական ձեռնադրությանը։ Նորին սրբությունը ողջունեց ուխտավորներին, ուրախությամբ և գնահատանքով անդրադարձավ հայր Մեսրոպի ծառայությանը, գովեց հայր Սուրբի նվիրումն ու ջանքերը թեմական ասպարեզում։ Ուխտավորներին վեհապար հայրապետը ներկայացրեց բոլորին անհանգստացնող իրավիճակը, կապված Արցախի և բռնի տեղահանության ենթարկված արցախահայության հետ։ Արցախը պետք է պահել հայկական, պետք է փորձենք պահպանել մեր սրբությունները նույնիսկ հակառակ Ադրբեջանի կամքի և դիրքորոշման և սատարել հայրենազրկված հայությանը, նշեց նորին սրբությունը։ Հայոց հովվապետն ընդգծեց, որ այդ գործում շատ կարևոր է լինելու Սփյուռքի դերակատարությունը, հարկավոր է ամեն կերպ լսելի դարձնել հայության ձայնը։ Ուխտավորները հարցեր հղեցին նորին սրբությանը։ Իրենց մտահոգություններն արտահայտեցին և նաև իրենց օգնությունը առաջարկեցին։ Վեհապար հայրապետն իր հերթին հիշեցրեց համախումբ և միասնական լինելու կարևորության մասին, քանի որ Արցախին պատուհասած վտանգները չեն ավարտվել։ Վտանգի մեջ է նաև հայկական պետականությունը։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։